Industrie sau industrial hasarı kusyantesyonu bunas bir malkusun direkt kulağıdır. Naka industrial, industrial ve industrial. Tek industrialı ne kadar bu mengorman çok sakladı artına verirsiniz. Tövbe de o aklım madalyon robotlarının kızbağımı halvesineli ol. Gidusyan, zvarçank nero, yaz pasartman bolortum, apavuma mende müsik arif nere. 50-ական թվականները, որ կիբեռնետիկ անձարք դարձավ, արդեն հասկացան, որ ներշամտում ինֆորմացիոն հասարակության դարակալը, որ մարդկությունը միավորվում է տեղեկատվական տեխնոլոգիաների միակ մեծ համակարգի մեջ, այնպես որ աշխարհի ցանկացած կետում գտնվող անունը կարող է ցանկացած ուղի հետ կապ հաստատի շփվի խոսակ կողմնակով։ Եվ այդ առումով ձևավորվեց ինտերնետը, երբ որ Էլվին Տոպլերը ապագայի հարվածը դիտել է շոկոպտուչը ու նկարագրել, որ ինչ ենք մենք հասնելու, դառնալու ենք միավորում ենք համամարտական տեխնոլոգիա ընտանի, այն ժամանակ դա մեծ կասկածների տակ էր։ Հիմա դա կասկածներից վերակ, քանի որ 1.5 միլիարդ մարդ ակտիվ օգտվում է Facebook-ով, միայն Facebook-ով։ Մյուս ցանցերն էլ գումարում են, դա բավականին պատկառելի գումար է, ասում են դեռ մինչև 3-4 միլիարդ։ Ընդ որում օրական կապում մոտ 500 միլիոն մարդ։ Facebook-ում են անցյալ տարի 2 միլիարդ նկար է ձեռքբերել, պատկերացրեք այդ ինֆորմացիոն բանը։ Բայց ամեն ինչ ունի դրական և բացասական կողմ։ Facebook-ը դարձել ամեր երևության հայելի, ինչ բացասական կողմ ունի այնտեղ կա, ինչ դրական կողմ ունենք այնտեղ կա։ Դրա համար խնդիրադրում Facebook-ը գոնե վերահսկել, գոնե պահպանել անչափ հասնել, որտեղ այդ